Նկարահանումներն ու աշխատանքը համատեղելու համար այս անգամ ես մի փոքր խորամանկ գտնվեցի եւ Երկիր Մեդիայի նկարահանող խմբին հյուրընկալել է տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունում։ Այստեղ աշխատում եմ նաեւ ես։ Հանդիպումից հետո մենք որոշեցինք շարունակել մեր լրագրողական աշխատանքն ու պարզել, արդյոք մեր երկրում կան այլ հաստատություններ, որտեղ աշխատում են նաեւ հաշմանդամություն ունեցող անձինք։ Հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության խնդիրը կամ հանուն հավասար իրավունքի, այսպես է վերնագրված իմ և իմ գործընկերուհի Սոնա Հակոբյանի պատրաստած հերթական տեսանյութը։ Պետք է համբերություն ունենաս, որ ստացվի կմատ։ Եթե ամեն օր գործեմ, ամեն դասին շատ գործեմ, ես մի ամսից կպրծնեմ երևի թե։ Գորգագործության դասարանի երկրորդ կուրսի ուսանողուհի Վարդուին շատ է ուզում մասնագիտանալ գորգագործության մեջ այնքան, որ իր մասին խոսեն որպես հայտնի գորգագործի։ Ավարտելուց հետո դեռ մտածում է շարունակել կրթությունը Գեղարվեստի ակադեմիայում, թե բավարարվել ուսումնարանում ստացած գիտելիքներով։ Կողմնորոշվելու համար Վարդուին դեռ մի քանի տարի ժամանակ ունի։ Արսենը զարդակիրառական արվեստի ուսումնարանում մասնագիտանում է ոսկերչության մեջ։ Արսենի ուսուցիչն ասում է, նրան խոստումնալից ապագա է սպասվում։ Մի քանի տարի է սովորում, բայց արդեն ունի գործեր, որոնք աչքի են ընկնում իրենց բարդություններով և իսկական վարպետի աշխատանքներ են։ Շատը ուզում են, որ ցեփ սարքեմ, տալվել վաղ ցեփեր և շատ մանդը քարերով մատանիներ կարծում։ 1960 թվականին հիմնադրված այս հաստատությունն այսօր ավագ դպրոցի կարգավիճակ ունի։ Հիմնադիրը եղել է մեծանուն նկարիչ Մարտիրո Սարյանը։ Կես դարի ապրած ուսումնարանը այս տարիների ընթացքում տվել է բազմաթիվ շրջանավարտներ։ Ոմանք այսօր հայտնի մարդիկ են՝ խեցեգործներ, նկարիչներ, գորգագործներ, ոսկերիչներ։ Այն երեխաները, որոնք ավարտում են հիմնական դպրոցը, այսինքն 9-րդ դասարանը, կարող են դիմել ուսումնարան և ուսումը շարունակել այստեղ։ Ուսումը 3 տարի է, ինչպես ավագ դպրոցում, ինքը անվճար է, ինչպես նաև ուսանողներին տրվում է կրթաթոշակ։ Արդեն մի քանի տարի է ուսումնարանը համագործակցում է Փյունիկ հասարակական կազմակերպության հետ և այստեղ սովորում է նաև հաշմանդամություն ունեցող պատանիներ։ Տնորենն ասում է, որ սկզբում երեխաներն ունեին շփման և ինքնարտահայտման խնդիր, բայց հոգեբանների աշխատանքի շնորհիվ այսօր շփվում են ինչպես հավասարը հավասարի հետ, իսկ գորգագործի կամ ոսկերչի մասնագիտությունը նրանց կապահովի լավ աշխատանքով։ Թե ինչ էր երազում դառնալ Արթուրն այս երեխաների տարիքում, հիմա չի հիշում, բայց աշխատանք գտնելու համար փորձել է բոլոր հնարավոր տարբերակները։ Դարբնություն, մնջախաղի թատրոն, անգամ վարսահարդար է աշխատել։ Արթուր Դաշյանը Հյուսիսային Պողոտայում գտնվող բջջային օպերատորներից մեկի սպասարկման գրասենյակում աշխատում է արդեն 6 տարի։ Արթուրն ասում է, այսպիսի աշխատանք ունենալն իր համար երազանքի պես մի բան էր դարձել։ Երազանքը իրականություն դարձավ, երբ իր տվյալները ուղարկեց համապատասխան քննություն հանձնեց և շատ արագ անցավ այստեղ աշխատանքի։ Բայց այնքան ուրախացա, որ կարողացա այս առաջարկը ստացա ու հիմա աշխատում եմ, ինքը իմ համար նպատակ է։ Հիմա Արթուրն այստեղ աշխատում է որպես օպերատոր, աշխատավայրում է անցկացնում օրվա մեծ մասը, հետո արդեն ընտանիքի անդամների հետ։ Ամուսնացած է, ունի 2 երեխա։ Ընտանիքիս հետ ման եմ գալիս, ուրախանում եմ երեխաներով, վայելում եմ իմ ընտանիքին, զբոսնում ենք։ Թեև ես ու Քրիստինեն Արթուրին կտրել էինք իր այդ օրվա գործերից, բայց կարծես թե չէինք ձանձրացնում, քանի որ մեր հերոսը լավ էր հասկանում, մենք հիմնավոր պատճառ ունեինք հարցու փորձանելու։ Ես շնորհակալ եմ, որ դուք այստեղ եք, կոնկրետ հիմա այստեղ եք, ես հպարտ եմ, լավ եմ զգում ինձ, որ դուք եկել եք ու մենք հարցազրույց ենք անում, որ ժողովուրդը, մարդիկ, հասարակությունը իմանա, որ ես խուլ եմ ու աշխատում եմ այստեղ, սա նաև իրազեկություն է։ Աշխատանքի ընթացքում Արթուրը հաճախ ստիպված է լինում թարգմանչի դեր ստանձնել։ Ես որ այստեղ ընդունվեցի աշխատանքի, բոլոր խուլերը ուրախացան, շատ ուրախացան, որովհետև ես մի տեսակ թարգման դառա լսողների խուլերի աշխարհի միջև։ Ես թարգմանում էի խուլերի ասածը իմ ընկերներին ու նույնը իմ ընկերների ասածը խուլերի ասածը իմ ընկերներին։ Բոլոր խուլերին ինձ ասում են, որ Արթուր, դու պետք է անպայման մնաս այստեղ, որովհետև քո ներկայությունը շատ կարևոր է այստեղ։ Մենք ավելի շատ այստեղ գալիս ենք, որովհետև դու կաս։
Արթուրի հետ աշխատելը մեզ համար իսկական հաճույք է դարձել, ասում են գործընկերները։ Նա շատ կարևոր եւ պատասխանատու աշխատանք է անում։ Թեև այստեղ աշխատողները ժեստերի լեզվով չեն կարողանում խոսել, բայց լիարժեք հասկանում են իրենց գործընկերոջն ու երբ խնդիր ունեցող հաճախորդ է մտնում, դժվարությունն այլևս չկա։ Արթուրը ինքը որպես հանձնավորություն շատ մեծ ատարով մարդ է, ես կարող եմ ասել, ու նաեւ կոլեկտիվի լավ անդամ ու ակտիվ անդամ։ Ալբերտն աշխատում է արտակարգ իրավիճակների նախարարությունում եւ իր հերթափոխին մոտավորապես 2500 հեռախոսազանգի է պատասխանում։ Զանգերը տարբեր են լինում ամենալուրջ դեպքերից սկսած մինչև զավեշտալի։ Մեղուների հետ կապված դեպքերն են շատ զավեշտալի, երբ որ պատի մեջ մեղուներ են լինում, մարդիկ զանգում են։ Հաշվեշ պաշկարանները ստիպված գնում են պատ են սվաղում, որ այդ մեղուները, չգիտեմ, չեզոք հասնեն վտանգը մեղուների։ Կենթանիների հետ կապված շատ զավեշտալի դեպքեր, օդի դեպքեր, երբ որ գնում են, հասնում են փարկարարները կը դեպքի վայր, բայց օս չի լինում, շլանգա լինում։ Արտյոմ Սահակյանն էլ տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունում աշխատանքի հնարավորության մասին համացանցով է իմացել։ Դիմել է փորձաշրջանից հետո անցել աշխատանքի։ Արտյոմն ասում է, որ աշխատանքն իր համար կարևոր է նույնքան, որքան որ բոլորի համար։ Բոլոր կարուսները կուզեն ինչ որ եթե հարցը վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանցը, բոլոր տեղում իհարկե այդպես արդեն 2015 թվի մեջ կա այդպես ծրագիր, որ բոլոր կարուսներն պետք է լինեն հաշմանդամություն ունեցող անձինք։ Արտյոմի, Քրիստինայի, Ալբերտի նման նախարարությունում հաշմանդամություն ունեցող ավելի քան 30 աշխատակից կա։ Ծրագիրը մեկնարկել է 2013 թվականի վերջում։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի պետ Հովանես Խանգելդյանն ասում է, նման ծրագիր իրականացնելու պատրաստակամություն իրենց նախարարությունը ստանձնել է առաջինը։ Հաշմանդամություն ունեցողների համար ստեղծվել են աշխատանքային պայմաններ եւ այսօր հպարտությամբ են արձանագրում։ Իրենց օրինակին պետք է հետևեն բոլորը։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում 23 աշխատակից կա։ Մենք լայնածավալ գործընթաց ենք սկսել մարզային մեր տարածքային ստորաբաժանումներում հաշվանդամություն ունեցող անձանց ընդունելու և նրանց ադապտացնելու աշխատանքային միջավայր։ Այս առումով արդեն իսկ լավ փորձ ունենք Լոռու մարզի մարզային փրկարարական վարչությունում, այնտեղ ընդունվել են 5 քաղաքացի և էապես տարբեր գործունեությունը իրականացնում։ Ունենք արդեն ընդունվածներ Գեղարքունիքի մարզում, եթե չեմ սխալվում, 2-ն են եւ շուտով 1-ն էլ կընդունվի։ Չնայած այս դրական օրինակներին վիճակագրությունը փաստում է, մեր երկրում հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության մակարդակը ցածր է։ 2014 թվականի հունվարի 1-ի դրությամբ 1300 շուրջ հաշմանդամություն ունեցող գործազուրկներ են եղել հաշվառված զբաղվածության պետական գործակալությունում, իսկ արդեն 2015-ի հունվարի 1-ի դրությամբ թիվը աճել եւ հասել է շուրջ 2100-ի։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Թադեոս Ավետիսյանը այս հարցում կարևորում է զբաղվածության մասին նոր օրենքը։ Այն ուժի մեջ է մտել 2014 թվականի հունվարի 1-ից, օրենքով նախատեսում են մի շարք փոփոխություններ։ Հաջորդ կարևոր ծրագիրը, որը այսօր նաև մեր հաշմանդամություն ունեցող անձինք ներգրավում են այս ծրագրով եւ օգտվելով առիթից նաև կուզենան, որ իրազեկվածությունը նաև ապահովի այս իմաստով, շատ է կարևորվում, դա միանվագ փոխհատուցումն է գործատուին, երբ որ մինչև 200,000 դրամի չափով փոխհատուցվում է այն գործատուն, որը հաշմանդամություն ունեցող անձին վերցնում է աշխատանքի, բայց նախապես նրան որոշակի կարողություններ, որոշակի աշխատանքային հմտություններ սովորեցնելով։ Զբաղվածության պետական ծրագրերում առաջնային են համարվում հաշմանդամություն ունեցողները, նրանք համարվում են առաջնահերթ շահառուներ։ Սա, սակայն, նախատեսվող փոփոխությունների միայն մի մասն է։ Երկրորդ նոր ծրագիրը, որ կարծում եմ վերաիմաստավորվել եւ ուղիղ ուղված է հաշմանդամներին, դա հարմարեցման, աշխատատեղի հարմարեցման ծրագիրն է, որտեղ նախկինում նմանատիպ ծրագիր մենք ունեցել ենք, բայց այս նոր մոտեցումներով եւ ֆինանսական միջոցները ավելացվեց աշխատատեղի հարմարեցման համար եւ հնարավորություն ստեղծվեց, որ հարմարեցումից հետո, երբ որ աշխատատեղը հարմարեցվում է, այսինքն տեսանելի հաշմանդամություն ունեցող անձին, դրան ավելացվեց նաեւ ուղեկցողի
ինստիտուտը։ Իսկ ինչ է սպասվում այն հաստատություններին, որոնք փորձելու են շրջանցել։ Անկախ սեփականության ձևից 100 եւ ավելի աշխատողներ ունեցող կազմակերպությունները ենթակա են պարտադիր հաշմանդամություն ունեցող անձանց համար աշխատատեղի պարտադիր ապահովման պահանջով, դա քվոտան է, եւ դա պետական կազմակերպությունների համար արդեն ուժի մեջ է 2015 թվականից 3%-ի չափով, ոչ պետական կազմակերպությունների մասնավոր կազմակերպությունների համար ուժի մեջ կլինի 2016 թվականից 1%-ի չափ։ Թե որքանով այս օրինակներն ու պետական միջամտությունը կլուծի մեր երկրում ապրող հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի խնդիրը կպարզվի միայն ժամանակի ընթացքում։ Իսկ մինչ այդ մեր հերոսները խորհուրդ են տալիս բոլորին ընդունել իրենց ինչպիսին, որ կան և հասկանալ. Ֆիզիկական սահմանափակումը չի կարող սահմանափակել մարդու հնարավորությունները։